Հարգելի գործընկերներ, ես ուղղակի կուզենամ հենց առողջապահության ապահովագրության թեմայով այստեղ խոսվեց, որ ինչու է ուշանում եւ այլն, այս մասին կուզեմ անդրադառնալ։ Նախ պետք է նշեմ, որ կառավարության դիրքորոշումը հետեւյալն է, այսինքն ինչ այժմ աշխատանքները, որոնք տարվել են այս տրամաբանությամբ, որ առողջապահության ապահովագրությունը վերաբերում է եւ ֆինանսական որպես գործիք ինքը չի կարող անտեսվել բնականաբար եւ դրա հետ զուգահեռ հիմնական նպատակը դա առողջության ապահովությունը մարդկանց եւ այլն։ Եվ այս մասով պետք է ասեմ, որ այո, ռեֆորմը բավականին մեծ է եւ բնականաբար այս ռեֆորմը չի կարող հրատապության, հապճեպության տրամաբանությամբ լինել։ Այո, որոշ ֆինանսներ պետք են լինելու, պարոն Ավետիսյան, որպեսզի բնականաբար ֆինանսավորվի սա։ Եվ այս տրամաբանությամբ շարժվելով պետք է նշեմ, որ մեր խմբակցությունը նաև հանդիպում է ունեցել նաև մասնավոր, այո, կա օրենքի նախագիծ, որը շրջանառվում է, բայց նաև հանդիպում ենք ունեցել մասնավոր սեկտորի հետ, հասկանալու համար, վերլուծելու համար եւ նաև իրենցից առաջարկներ ստանալու համար։ Այս գործընթացը դեռ ընթացքի մեջ է եւ ես եւ մեր խմբակցությունը կարծում են, որ այո, այստեղ շտապելու բան չկա եւ պետք է ամեն ինչ մտածված եւ հավուր պատշաճի լինի։ Շնորհակալություն։